Բարակ, համեղ, հյութալի, խորուրդ ենք տալիս համպես էլ գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ և խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11։ Բայլիս մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, մեր նախատոնական շաբաթը շարունակվում է եւ նախատոնական տրամադրությունը նույնպես ուրախ եւ ժպիտով ձեզ ողջունում ենք եւ մաղթում ուրախոր։ Այո, բայլիս սիրելի հեռուստադիտողներ, ես էլ եմ ձեզ մաղթում ուրախոր, ուրախորը սկսվում է ինձ եւ Անահիտի հետ, կարծում եմ։ Այո, կարծում եմ թեժ է լինելու, չէ՞։ 15-ից 12-ը։ Այո, եւ հետաքրքիր նորություններով իհարկե կարելի է սկսել այս օրը։ Իհարկե նվիրված ամանորին, այս օրերին Ռոմի յուրաքանչյուր բնակիչ կամ զբոսաշրջիկ կարող է ինքնուրույն վառել գլխավոր տոնածառի լույսերը։ Պիացա դել Կամբիդոլիոյում տեղադրված կանաչ գեղեցկու լույսերն այս տարի վառվում են մեխանիկական հնարքի օգնությամբ, հեծանիվ քշելով։ Հետաքրքիր է, կարծում եմ։ Այդ ուրախ ու ակտիվ մեթոդով տոնածառն արդեն լուսավորել են Ռոմի քաղաքապետը եւ մի շարք այլ պաշտոնյաներ։ Տոնածառը որոշ ժամանակ շարունակում է լուսավորված մնալ նաեւ, երբ դադարում են պտտեցնել անիվները։ Փաստորեն Անահիտ ջան, հեծանիվը տարբեր տեղեր են օգտագործում, չէ՞։ Նաև լույսեր վառել։ Լույսերը վառել, հм նիհարել, որովհետև հեծանիվ վառելուց լավ է։ Դեմ հայրը։ Համ մեքենայից չես օգտվում։ Հեծանվա տրինաժոր։ Մի խոսքով հեծանիվի անիվները պատտում են եւ նիհարում, եւ այսպեսի միֆ կա, եթե հեծանիվի անիվները հակառակ պատտես կգիրանաս։ Հա, եւ բայց այսպեսի մի բան էլ կա, երբեք նոր հեծանիվ չես ստեղծի գործան։ Դա էլ պետք է հիշել։ Այո։ Դուբայի ամանորյա հրավառությունը կարող է դառնալ աշխարհի ամենավառ ու ծավալուն լուսային շոուն եւ հայտնվել Գինեսի ռեկորդների գրքում, բայց այս ամանորյա տոնական այսպիսի լուրերի մասին կխոսենք տեսահոլովակից հետո, պետք է ուրախանալ եւ զվարճանալ երաժշտությամբ։ Ես կարծում եմ հիանալի տեսահոլովակով մենք այսօր սկսեցինք առավոտը շանթում ծրագիրը, որովհետեւ Գորջա, դե հերիքա, ձեն է չի լսվում, ինքի՞ չէ խոսա 1-1, ձայն օգտագործի, ձայն 1-1։ Սենց լավ է։ Սենց լավ է, 1-2։ Հա, վա։ Հա, ես գիտեի լսում ես դու ինձ անայք։ Ի, ամեն ինչ չէ պետք։ Լավ, ես գիտես մի քիչ առաջ ինչ էի ասում, ասում եմ, որ Դուբայի ամանորյա հրավարությունը կարող է դառնալ աշխարհի ամենավառ ու ծավալուն լուսային շոուն եւ հայտնել Գինեսի ռեկորդների գրքում, որովհետեւ այն սկսվելու է դեկտեմբերի 31-ի կեսգիշերին։ Առաջին փաստը հրավառությունը տեղի կունենա Դուբայում գտնվող աշխարհի ամենաբարձր երկնաքերների տանիքից եւ կհերարձակվի բազմաթիվ երկրներում։ Հրավառությունների շարքը կշարունակի 10 կիլոմետր երկարությամբ եւ բաղկացած կլինի 450,000 գունագեղ բռնկումներից, հասկանում ես, 450,000։ Որոնք էլ կուղեկցեն իհարկե տոնական երաժշտությամբ։ Իհարկե, Jingle Bells, Jingle Bells, Jingle All the Way։ Բանկա, չէ, Արցախում երգում են Jingle Bells։ Լավ, դե կարծում եմ այս հրավառություններից խոսելուց հետո կարելի է նաև դիտել տեսանյութ հենց ամանորյա հրավառությունների մասին, գնացինք։ Ոցավառվող երկինք, վառ լուսավորություն եւ տոնական տրամադրություն 2013 թվականի ամենաշքեղ հրավառությունների մասին հաջորդիվ։ 2013 թվականի հենց առաջին րոպեներին Big Ben աշտարակի զարկերին զուգընթաց Լոնդոնում սկսվեց ամանորի հրավառության աննախադեպ շոուն 11.5 րոպե տևողությամբ։ BBC հեռուստաընկերությունն ուղիղ միացմամբ այդ րոպեներին հեռուստաէկրանների ներգամել աշխարհի միլիոնավոր մարդկանց, իսկ ավելի քան 600,000 մարդ մասնակցում էր ամանորի հրաշքին։ 2013 թվականին աշխարհում ամենաշքեղ հրավառություններից մեկը ճանաչված այս շոուն արժանացել է 1,650,000 եվրո։ Այսպիսով Անգլիան 2013 թվականը դիմավորեց ուղիղ 50,000 զարկերի ներքո, որոնք երկնքում գունավառվում էին 300 մետր բարձրության վրա։
7 տոննա հրավարվող հրթիռ 1 գիշերվա ընթացքում։ Միջազգային դիտորդների կարծիքով Սիդնեյյան հրավարությունը ցյունի մրցակից։ Այն ամեն տարի ունենում է նվազագույնը 1.2 միլիոն հանդիսատես եւ միլիոնավոր հեռուստադիտողներ։ Հայտնի Սիդնեյյան օպերային թատրոնի շրջակայքում երեկոյան ժամը 9-ին սկսվում է վաղ հրավարությունը կամ նախերգանքը փոքրիկ երեխաներ ունեցող ընտանիքների համար, ովքեր չեն կարող սպասել մինչև կեսգիշեր։ Ժամը 12-ին սկսվում է հիմնական հրավարությունը, որին հետևում է կրակների շքերթը։ Այս շոուի ժամանակ գունավորվող հրթիռները բաց են թողնվում նավահանգստի նավերից, լաստանավերից ու զբոսանավերից։ Մոտակա հարբոր կամուրջը եւս անմասն չի մնում, դրա վրա հատուկ լուսային էֆեկտներ են կիրառվում, եւ այս ամենը երաժշտության ռիթմերի ներքո։ Այս լույսի տոնը թեև հեղեղված է հրավառությամբ, բայց ոչ մի առնչություն չունի ամանորի հետ։ Այս հեքիաթային լուսառատ փառատոնը, որն ամեն տարի անցկացվում է Լիոնում, նվիրված է Սուրբ Մարիամ Աստվածածնին։ Սկիզբ է առնում դեռևս 17-րդ դարի կեսերին։ Ֆրանսիայում համատարած ժանտախտ էր, և Լիոնի բնակիչները դիմեցին Սուրբ Մարիամի զորությանը։ Իսկապես Լիոնը միակ քաղաքն էր Ֆրանսիայում, ուր ժանտախտն այդպես էլ չհասավ։ Հենց Մարիամ Աստվածածնին է նվիրված լուսային այս տոնակատարությունը, որն անցկացվում է դեկտեմբերի 8-ին։ Այս փառատոնը տևում է 4 օր, իսկ այդ ընթացքում իրականացվում են մոտ 80 լուսային ներկայացումներ, վառվում են մինչև 8 միլիոն փոքրիկ լամպեր, իսկ այս ամենը լուսաբանում են աշխարհի ամենահայտնի լրատվամիջոցները, իսկ Լիոն ժամանած զբոսաշրջիկների թիվը գերազանցում է 4 միլիոնը։ 2013 թվականին ընթարած պիրոտեխնիկական շոու հրավարությունը Դուբայում իր շուրջն էր հավաքել ռեկորդային թվով մարդկանց, ավելի քան 1.7 միլիոն դիտորդ։ Աշխարհի ամենատարբեր երկրներից մոտ 1000 հեռուստաալիքներով ցուցադրվեց լույսի ու գույների այս գալահամերգը։ Պրահայի սիմֆոնիկ նվագախմբի ելույթի ներքո աշխարհում ամենաբարձր երկնաքերից Բուրջ Խալիֆայից արձակվեցին առաջին գունավարվող հրթիռները, ապա հեքիաթային ռմբակոծությանը միախառնվեցին Դուբայի հանրահայտ երկող շատրվանները, հստական լճի, բուրջ լեյքի, ջրային ու լուսային էֆեկտները։ Ահա այսպիսի ֆանտաստիկ հրավարություններ։ Երբ նայում ես այս տեսանյութը եւ տեսնում Ամանորյան այս հրավառությունները, հասկանում ես, որ հրաշքներ իսկապես կյանքում լինում են։ Այո, լինում են հրաշքներ, փաստորեն մենք տեսանք մի հատված Դուբայի ամենաշքեղ հրավառությունից, այսպիսի բաներ լինում են Հայաստանում եւ Դուբայում, այսինքն ունենք մենք մեկ էլ միայն Դուբայի թակավարը։ Այս օրերին աշխարհի գրեթե բոլոր անկյուններում միևնույն իրարանցումն է, մարդիկ շտապում են տոնական սեղանի ու նաեւ հարազատների, սիրելիների համար Ամանորյանը վեր ներգնել։ Վիեննայի առևտրաարդյունաբերական պալատ հետազոտության արդյունքների համաձայն 2013-ի Ամանորյանը վերների վաճառքի շրջարությունը կազմում է 365 միլիոն եվրո։ Վիեննայի մեկ բնակիչը նվերների վրա ծախսում է մոտ 360 եվրո։ Նախորդ նվերներ գնողների թիվը վերջին պահին գնողների հետ համեմատած այս տարի ավելացել է, կարծում եմ։ Փաստորեն այդ ուսանողի սինդրոմը ամեն դեպքում մնում է մի քիչ, այն որ վերջի օրով են ամեն ինչ անում, բայց ինձ թվում է ավելի շատ, այն որ չգիտեն ինչ նվիրեն իրենց սիրելին, ամեն լավն են ուզում նվիրեն, ասում են լավ վաղը կընտրենք, ամենալավն է։ Հա, ինչ էլ լինի, նվեր լինի, եւ իմ խորհուրդը ես միշտ տալիս եմ, թողեք տոները անցնեն, գժտվեք, կրվեք ձեր սիրելիի հետ եւ հունվարի 10-ին նույն նվերը ավելի էժան գնեք, ես դա միշտ խորհուրդ եմ տալիս։ Այսինքն ավելի լավ է վիճել հետո նոր։ Բա, ավելի լավ գնով կարելի։ Գոր Բարսեղյան եւ իր խորհուրդները։ Լավ, շարունակենք, պարզում է, որ Վիեննայում նախորդ տարիներին ավելի շատ նվերներ են անում տղամարդիկ, քան կանայք։ Այս տարի նվերների գնումների մրցավազքում հիմնականում կանայք են։ 60 տարեկան մարդիկ ծրագրում են ծախսել 420 եվրո, իսկ ավելի երիտասարդները, Անահիտ ջան, ավելի քիչ 250 եվրո։ Ամենամեծ շրջանառությունը կատարվում է ոսկերչական եւ խաղալիքների խանութներում։ Փաստորեն Վիեննայում սիրում են ոսկի։ Քամ ծախսելու ունակությունը տարիքի հետ կապնի, փաստորեն։ Մի քիչ պետք է մեծանաս, հասունանաս, նոր հասկանաս, որ կնոջ վրա պետք է ծախսես, չեմ հասկանում։ Չէ, ինձ թվում է մեծանաս թոշակդ լինի $420, որ ծախսես։ Իսկ Վիեննայի բնակիչներն ամանորին առավել հաճախ իրենց մտերիմ ներին գիրք են նվիրում, բացի ոսկերչական իրերից եւ խաղալիքներից։ Այո, դու սիրում ես գիրք։ Այո, իհարկե։ Երեք ինչ ես կարդացել։ Երեք ինչ ես կարդացել բալիկներին։ Հեքիաթներ։ Այդ դեպքում գնդիկ ոքոնիկը։ Դե լավ, լավ, ես հիշում եմ, որ ես էլ եկա արդեն իմ երեխաներին։ Լավ, օգտակար կենցաղային նվերներն այդ երկրում որևէ մեկին չեն ուրախացնում։ Փաստորեն, այն որ ասում են, նվերը պետք է մի քիչ օգտակար լինի, ոչ թե միայն նվեր, որ դնես եւ դիտես։ Փաստորեն Վիեննայում չեն հավատում դրան։ Իսկ ընդհանրապես ցուրտ է, դետակ է
մեր տաղավարում, դա կարևոր չէ, կարևոր մեզ մեզ կարևոր նվեր անել այսօր զառը կարծում, տեսնենք տաք եղանակ կնվիրի, թե սառը, զառը, բարի լույս զառը, բարի առավոտ սիրելիներս, ինչպես ես, լավ, ես նույնպես հավատում եմ հրաշքների եւ հավատում եմ, որ մեզ մոտ դեռ տաքերը կգան եւ դեռ սարցեթագուհու եւ ձունանուշի կերպարը։ Այո, այդ կերպարն եմ դեռ սարցեթագուհու։ Ուրեմն ձմեռ է։ Զառա ջան, այո, մենք այսօր տեսանք, որ տեղումներ կան, լսել ենք դրա մասին, բայց ավելի մանրամասն ջերմաստիճանները կարող ես դու մեզ տեղեկացնել, որտեղ մարդկա կարող քաղաքից դուրս է գնում, չէ՞։ Մեծ հաճույքով։ Լսենք է Զառա ջան։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Samsung ընկերությունը։ Հետևեք Samsung ընկերության նորություններին եւ անակնկալներին Samsung Armenia Facebook-յան էջում։ Հանրապետության տարածքում այսօր եղանակը կպայմանավորվի բարձր ճնշման դաշտով, որը կձևավորի առանց տեղումների եղանակ։ Առանձին հատվածներում, մասնավորապես Արարատյան դաշտում եւ նրա նախալեռներում սառը օդի լճացումով պայմանավորված սպասվում է մառախուղ։ Մառախուղից առանձին հատվածներում կտեղա նաեւ թույլ ձյուն։ Հանրապետության գրեթե բոլոր ճանապարհներին կդիտվի նաեւ մերկասառույց օդի ջերմաստիճանի բացառությամբ Արարատյան դաշտի մյուս ջաներում կբարձանա 2-ից 4 աստիճանով։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 3 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 10 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում կդիտվի առանց տեղումների եղանակ, մեղրիի հատվածում անպամացություն։ Մեղրիում գիշերը կգրանցվի 10 աստիճան, ցերեկը 2 աստիճան ցուրտ, Կապանում գիշերը 7 աստիճան ցուրտ, ցերեկը 8 աստիճան տաքություն եւ Գորիսում գիշերը կլինի 6 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաքություն։ Վայոցորի մարզում նախալեռնային հատվածում սպասվում է նաև մառախուղ։ Մառախուղից թույլ ձյուն կտեղա։ Ջերմուկում գիշերը կգրանցվի 12 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 3 աստիճան տաքություն։ Եղեգնաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 13, ցերեկը կլինի 9 աստիճան ցուրտ։ Գեղարքունիքի մարզում տեղումներ չեն սպասվում։ Մարտունիում գիշերը կգրանցվի 11 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 4 աստիճան տաք, Գավառում գիշերը 19 աստիճան ցուրտ, ցերեկը 0 եւ Սևանում գիշերը կլինի 10 աստիճան ցուրտ, ցերեկը 0 աստիճան։ Կոտայքի մարզում տեղումներ չեն սպասվում։ Նախալեռնային գոտում սպասվում է նաեւ մառախուղ։ Հրազդան քաղաքում գիշերը կլինի 18 աստիճան ցուրտ, ցերեկը 3, Աբովյանում գիշերը կգրանցվի 18, ցերեկը 12 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում ողջօրվա ընթացքում սպասվում է անպամացություն եւ մառախուղ։ Մառախուղից թույլ ձյուն կտեղա։ Արարատի մարզում գիշերը կլինի 12-ից 13, ցերեկը 9-ից 10 աստիճան ցուրտ։ Արմավիրի մարզում գիշերը կլինի 12-ից 13, ցերեկը 9-ից 10 աստիճան ցուրտ։ Արագածոտնի մարզում նախալեռնային գոտում ողջօրվա ընթացքում սպասվում է մառախուղ եւ թույլ ձյուն։ Աշտարակ քաղաքում գիշերը կլինի 16, ցերեկը 9 աստիճան ցուրտ, Ապարանում գիշերը 19 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 0։ Տավուշի մարզում տեղումներ չեն սպասվում, այստեղ օդի ջերմաստիճանը մոտ 20 աստիճանով ավելի բարձր է, քան Երևանում։ Իջևանում գիշերը կլինի 3 աստիճան ցուրտ, ցերեկը կլինի 10 աստիճան տաք, Դիլիջանում գիշերը 8 աստիճան ցուրտ, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Լոռու մարզում տեղումներ չեն լինի, Վանաձորում գիշերը կգրանցվի 12 աստիճան ցուրտ, ցերեկը սպասվում է 5 աստիճան տաք, Տաշիրում գիշերը 14 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաք։ Շիրակի մարզում սպասվում է տեղումների։ Առանց տեղումների եղանակ Թալինի հատվածում մառախուղ եւ մերկասառույց։ Գյումրիում գիշերը կգրանցվի 19, ցերեկը սպասվում է 6 աստիճան ցուրտ, Աշոտքում գիշերը կգրանցվի 20, ցերեկը 4 աստիճան ցուրտ։ Իսկ այժմ անդրադառնամ մայրաքաղաքին։ Այսօր սպասվում է անպամացություն, մառախուղ, մառախուղից առանձին հատվածներում կտեղա նաև թույլ ձյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը 98% է, մթնոլորտային ճնշումը 678 մմ սնդիկի սյուն։ Գեոմագնիսական դաշտը այսօր կլինի կայուն։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ Կենտրոնում գիշերը կլինի 13, ցերեկը սպասվում է 10 աստիճան ցուրտ, Ավանում գիշերը կլինի 15, ցերեկը 12 աստիճան ցուրտ։ Չնայած դրսում ցուրտ է, բայց արջևում նոր տարվա օրեր են, բարձր պահեք ձեր տրամադրությունը։ Ես խոսում եմ եւ լուսանկարում։ Ես նկարում եմ եւ խոսում։ Ես խոսում եմ եւ պատտում։ Ես խոսում եմ եւ պատտում։ Ես խոսում եմ եւ խոշորացնում։ Samsung Galaxy S4 Zoom։ Շնորհակալություն ենք հայտնում Զառային։ Այսպես եղանակ է մեզ սպասվում, իսկ Լապլանդիայում կարծում եմ ցուրտ է։ Այո, բայց ձմեր պապիկ կա։ Բայց ձմեր պապիկին նամակ գրելու վերջին ժամկետը ասում են 3 է, բայց ինձ թվում է ձմեր պապիկը քանի որ հասկանում է, որ երեխաները կարող է չկողմնորոշվեն իրենց նվերների մեջ եւ մի քիչ էլ է երկարացրել ժամկետը, այո, ընդունում է, անպայման կարող է գրել։ Իսկ հիմա անդրադառնանք լուրեր աշխարից։
Վիննական Սանտա Կլաուսը եւ ռուսական Ձմեռ Պապը երեք հանդիպել են Ֆինլանդիայում։ Ձմեռ Պապի հետ Ֆինլանդիայի ժամանել նաեւ նրա թոռնուհին, բոլորիս հայտնի Ձնանուշը։ Հանդիսավոր հանդիպումից հետո Ձմեռ Պապը եւ Յոլուպուկին այցելել են մանկապարտեզ եւ շնորհավորել երեխաների գալիք Սուրբ Ծնունդը։ Այո, Փաստորեն Ձմեռ Պապիկը եւ Սանտա Կլաուսը վերջապես հանդիպել են, նորից բարեկամացել են եւ որոշել են իստում է ամբողջ աշխարհի երեխաներին նվերներ մատուցել։ Գոր, այս հանդիպման մասին այնպես են խոսում, կարծես երբ ասում են, չէ՞, ինչ որ նախագահը երկրի հանդիպել է մեկ այլ նախագահի հետ, ռուսական Ձմեռ Պապիկը հանդիպել է Ֆինլանդիայի։ Այսպես են հանդիպել երևի, այսպես բարևել են։ Բարև ձեզ, դուք եք Սանտա Կլաուսը բարևել։ Նայել են տեսախցիկին, ծիծաղել են, նկարել են։ Եւ իսկ այս սպային առաջարկում ենք ծանոթանալ աշխարհի տարբեր երկրների Ձմեռ Պապիկներին, թե ինչպես են ամենախենդ եւ ամենատարօրինակ հանդույթներն են առաջարկում ձեզ այս պահին, բայց այդ մասին մենք խոսենք իհարկե հետաքրքիր գովազդից հետո։ Նորից բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, ինչպես եւ խոստացել են գովազդից առաջ, այս պահին առաջարկում ենք պարզել, թե որոնք են աշխարհի ամենատարօրինակ ամանորյա ավանդույթները եւ նաեւ Ձմեռ Պապիների արտասովոր կերպարները տարբեր երկրներում եւ Ես սկսեմ երևի։ Սուրբ Ծննդյան այծը Շվեդիայում, Սուրբ Ծննդյան օրերին ամբողջ Շվեդիայում մարդիկ իրենց տան պատուհանագոգերին ու տոնածառների տակ ծղոտե այծեր են տեղադրում։ Դրանք Շվեդիայում նույնքան կարևոր են, որքան Սանտա Կլաուսը կամ Ձմեռ Պապը։ Իդեպ Շվեդիայի Գևլե քաղաքի հրապարակում ամեն տարի Սուրբ Ծննդին ծղոտե հսկայական այծը այրվում։ Սա էլ նրանց ավանդույթն է, չեն կարող։ Հաջորդը Կրամպուս Ավստրալիայում, ավստրիացի բալիկները, ովքեր իրենց լավ են պահել ողջ տարվա ընթացքում, սպասում են Ձմեռ Պապիկներից նվերներ, իսկ չարաճճիներին վախեցնում են բարի Ձմեռ Պապի չար երկվորյակ կրամպուսով, բոզերով, այց հրեշով, այսինքն դա բավական սարսափազդու կերպար է, այդ պատճառով էլ գոնե տարեվերջին Ավստրիայում բնակվող փոքրիկներն աշխատում են խելոք մնալ, գոնե դասերը սովորել, այո, որպեսզի Ձմեռ Պապը չար գործ չունենա, կրամպուսիկները չգան եւ նրանց ինչ որ վատ բան չանա։ Բայց դու ճիշտ ես դա համարում, որ նման վախենալու կերպարներ էլ կան։ Դե ամեն դեպքում պետք է երեխաները իրենց խելոք պահեն։ Խելոք պահեն, բայց ու դասերը լավ սովորեն, մամա պապաներին լսեն։ Հոգեբանները դա արգելում են սովորաբար, չգիտեմ։ Այնտեղ երևի հոգեբաններ լավ չկան։ Երևի։ Սուրբ Ծննդյան տոներին Իռլանդիայում տղաներն Իռլանդիայում, հա։ Իռլանդիայում Սանտայ փոքրիկ օկնականները կախարդական մարդուկներ են, որոնք գալիս են լեռներից։ Նրանք հայտնի են որպես Յուլեմեն կամ Սուրբ Ծննդյան 13 տղաներ։ Նրանք դեկտեմբերի 12-ից 24-ը տարբեր նվերներ են բաժանում երեխաներին, բայց բավական է միայն կասկածեն նվեր ստացող երեխայի անկարգությունների մեջ եւ սկսում են մտածել վերջինիս չար վհուկի մոտ տանելու մասին։ Մեզ մոտ էլ Մեշոկ Պապիով են, չէ՞, փոքր ժամանակ վախացած։ Մեշոկ Պապին կգա։ Հիմա էլ ինձ թվում է վախացնում են գազի մարդով, որտեղ գազը տանկացել է, կգա վարձակուզի։ Կգա էլի վարձակուզի։ Լավ, Զուարթե Փիթը Նիդերլանդներում, այսպես է կոչվում, ամեն դեկտեմբերին Նիդերլանդներում երեխաները սպասում են Սինտերկլասին, ով նվերներ է թողնում նրանց կոշիկների մեջ։ Սինտերկլասը ալկերբ հայտնի որպես Սուրբ Նիկողայոս, նրա օգնականը, նրա անունն է Զուարթե Փիթը, դա նույն Սև Պետրոսն է, ամեն տարի հազարավոր մարդիկ իրենց դեմքերը սև իսկ շուրթերը վառ կարմիր են ներկում, հագնում միջնադարյան եվրոպական երկհասացների նման, որպեսզի նմանվեն Փուարթե Փիթին։ Զուարթե Փիթին։ Այո, ինչ է կոչվում Նիդերլանդներում Սինտերկլաս, Սինտերկլաս։ Բայց դժվար է, չէ՞, Ձմեռ Պապիկյանը լինի Սինտերկլաս։ Դե իրականի առանց Սինտերկլաս, Սինտերկլաս, Սինտերկլաս։ Հաջորդը դա լա Բեֆենան, Իտալիայում։ Իտալիայում Հիսուս Քրիստոսի ծննդյան պատմությունը փոքրինչ տարբերվում է ավանդական տարբերակից։ Ըստ իտալացիների, մինչև 3 իմաստուն մոգերի տեղ հասնելը, նրանք ճանապարհին կանգ են առնում, որպեսզի լա Բեֆանա անունով ծեր կնոջից հարցնեն ճանապարհը։ Իմաստունները նրան հրավիրում են իրենց հետ գնալ ու տեսնել Հիսուս մանկանը, սակայն նա հրաժարվում է։ Ըստ տեղի հավատալիքների, այժմ լա Բեֆանան իր ցախավելի վրա նստած ամեն տարի թրջում է ու երեխաների նվերներ բաժանում, հույս ունենալով, որ կգտնի Հիսուս մանկանը։ Իտալացի երեխաներն իրենց գուլպաները ամեն հունվարի 5-ի երեկոյան կախում են բուխարու վրա, սպասելով կախարդուհու նվերներին։ Փաստորեն Բաբայի նման ինչ որ այո, ցախավելով մեկն է, ով ժամանակին չի գնացել Հիսուս բալիկին տեսնելու, հիմա անդադար փնտրում է նվերներ բաժանել։ Հետաքրքիր սովորույթներ են, իսկ Ճապոնիայում գնդապետ Սանդերսն է,
Ճապոնիայում ամեն ինչ ինչ-որ մարտական է։ Ճապոնիայում սուրբ ծնունդը ազգային տոն չէ, սակայն հավի միս սուրբ ծննդյան օրերին ուտելն արդեն ամենամյա ավանդույթ է դարձել ճապոնացիների մոտ։ Անցկացված հրաշալի գովազդային արշավի շնորհիվ 70-ականներից գնդապետ Սանդերսը ամենահայտնի Սանտան է, ով սուրբ ծննդյան օրերին գալիս է Ճապոնիա։ Ես ինձ թվում էր, թե սամուրայներ պետք է գան, չէ, ասենք ծմեր պապիկը Ճապոնիայում թերով է։ Գայտիսին է վենան, Սանդերսն է գնդապետ, գնդապետ Սանդերսը Ճապոնիայում փաստորեն։ Դե ինչ ասում են տխուր երգը նաև բուժում է դժբախտ սերը, համաձայն ես այդ ամենին։ Ով է ասել։ Ընդհանրապես ասում են հիմա, կարևոր չի ասել։ Տխուր երգը հակառակ ինձ թվում է բորբոքում է և հունից հանում է այդ ներքուստ տարապանքները ավելի է, որովհետև Գոր Բարսեղյան եւ իշ տարբերակը։ Գոր Բարսեղյան 21-րդ դար, 21-րդ դար։ Ապա ցուցված է, որ կյանքի ցանկացած իրավիճակում էլ երգելն օգտակար է առողջության համար, գործի մասնակիցները վստահեցնում են։ Այո, որ երգելն օրգանիզմի վրա թողնում է միևնույն ազդեցությունը, ինչ մարզվել է, չես հիշում դեր երգչախմբից, որ մեզ ասացին, որ կապ չունի, լավ է երգում, վատ է երգում, երեխան թող երգի եւ դա միայն դրական լիցք է։ Այո, հենց այդպես էլ ոմանք դարձան երգիչ երգչուհի։ Կարևոր չի, լավ է երգում, վատ է երգում, թող երգի։ Կարևորը դարձան։ Երգեցողությունն օգնում է արագ ապաքինմանը եւ ամենևին էլ կարևոր չէ մարդը ձայն ունի թե ոչ, գիտի երգի բառերը թե հորինում է, կարևորը բուն գործընթացն է։ Բժիշկներն այդ դրական ներգործությունը բացատրում են նրանով, որ երգելիս մարդու օրգանիզմը բավարար քանակությամբ թթվածին է ստանում, ինչն էլ նպաստում է մկանների գործունեության, արյան շրջանառության, սրտի եւ թոքի աշխատանքի բարելավմանը։ Լսի, ինձ թվում է, որ մոտակայում գնանք, ասենք, պոլիկլինիկա կամ հիվանդանոց, ասելու են, դուք հիվանդ եք, այո, գնացեք երգեք կբուժվեք, այնպեսի բաներ ասացի։ Գիտես, բուժում է, բացատրեմ ինձ, հոգին է բուժում։ Ինչ են միշտ հղի կնոջը, հա, ասում դասական երաժշտություն լսիր, դա լավ լիցքեր քեզ կփոխանցի, երաժշտություն, ոչ, միայն դրա համար չէ, Գորջան։ Նաև իհարկե դասականը ճաշակ է, բայց դա հանգստացնում է նյարդերը, դա քեզ բուժում է, դա ներքին ինչ-որ էներգետիկա։ Դե ո՞նց բացատրեմ, դե պետք է աղի լինես, որ հասկանաս, Գորջան։ Փորձագետները երբեք չեմ հասկանա, փորձագետները պնդում են, որ երգելու հատուկ մեթոդով կարելի է բուժել սթրեսը, կակազելը, անգամ ազատվել ավելորդ կիլոգրամներից։ Այո, կան շատ երգիչներ, հայտնի անգամ, որ նրանք կակազում են, բայց երգելու միջոցով նույնպես բուժում են։ Այո, կարողանում են երգել։ Այնպես որ ցնցուղի տակ, որ երգում ենք, փաստորեն օգտակար է։ Երևան դարձած իմ Երևանի, հենց այդ երգը երգել է, ամեն երգը կարելի երգել։ Առանձնահատուկ բուժիչ հատկություններով է օժտված ժողովրդական երգերը, որոնք արդեն մի քանի տարի է, ինչ երկրորդ կյանք են ստանում Շանթ հերոստանգերության ժողովրդական երգիչ նախագծում։ Իդեպ Հայաստանի իրավաբանների եւ հոգեբանների միջազգային ասոցիացիա հասարակական կազմակերպության ամենամյա մրցանակային աշխատության ընթացքում ժողովրդական երգիչ նախագիծը օրերս ստացավ մրցանակ։ Այո, դա սպասելի էր։ Այդ իրադարձությունը անդրադարձել մեր հաջորդ տեսանյութը, կարծում արժի դիտել ժողովրդական երգիչ նախագծի մասին։ Ամեն տարվա ավարտին մենք սովորաբար ինի ենք բերում արածն ու չարածը, ամփոփում անցնող տարին գնահատում ձեռքբերումները։ Իրավաբաններին, փաստաբաններին, քաղաքական գործիչներին եւ մեդիա աշխարհի ներկայացուցիչներին մեկ տեղում էր հավաքել հերթական մրցանակաբաշխությունը։ Շատ կարեւոր է, որ պրոպագանդը լավը լավի դերտար գտնես արժանիներին, թե պետական գործիչներին, թե հասարակական, թե մշակութային եւ ներկայացնել մեր հանրությանը։ 2013-ի ամենահայկական ժողովրդական նախագիծը ճանաչվեց Շանթ հերոստանգերության ժողովրդական երգիչը։ Հերոստադիտողների 80%-ից ավելին ամենահայկական նախագիծ անվանակարգում ընտրել են հենց այս նախագիծը։ Պատվոգիրը պարտավորեցնում է եւ շատ հաճելի է, որ հիշում են, գնահատում են նման կազմակերպության կողմից։ Ես կարող եմ ասել, որ այս տարի կոնկրետ ժողովրդական 4 նախագիծ, երբ որ մենք սկսեցինք, մենք շտապում էինք սկսել, որովհետեւ շատ հետաքրքրվածներ կային։ Երբ որ հասարակական կազմակերպությունը այնել իրավաբանների եւ հոգեբանների միությունը հաշվի առնում, դա ասում են նրա մասին, որ իրավաբանական դաշտը եւս հետաքրքրված է, իսկ ընդհանրապես ժողովրդական երգը լավագույն խթան է հայ երիտասարդի համար։ Ժողովրդական երգիչ նախագիծը 2007-ին հերուստա ասպարեզ եկավ մի նպատակով՝ վերածնունդ տալու ժողովրդական երգին ու երաժշտությանը, արտնացնելու ազգային գիտակցությունը, եւ այսօր նախագծի բարձր վարկանի շփաստում է նրա սպասված ու սիրված լինելու մասին։
Պահանջված նախագիծ է իրոք, որովհետև ժողովուրդը շատ է սիրում, հատկապես մեծահասակները, բայց ես կարող եմ ասել, որ հիմա ջահելություններ է շատ սիրում ժողովրդական երգ, որտեղ երեխաները, երբ որ ելույթ են ունենում, իրենց ընկերներն են, եւ բոլոր ավելի հետաքրքրություն է առաջանում։ Չգիտեմ, շատ մեծ տարածում ունի նաև Սփյուռքում։ Այ երիտասարդ առիթ ունենում, քանի որ ամբողջ աշխարհը դիտում է այսօր ժողովրդական երգիչ նախագիծը, հայտնի է դառնում ամբողջ աշխարհի հայ հանրության համար եւ սպասելի իրենց գաղութներում։ Շատ սպասված եւ սիրված ծրագիր է սա։ Ինձ թվում է, որ արդեն իսկ նա իր տեղը գտել է եւ ունի տեղ եւ ունի տեղ նաեւ ընդլայնման։ Ժողովրդական երգիչ նախագծի 4-րդ եթերաշրջանն արդեն մեկնարկել է։ Ամենահայկական նախագծի մասնակցության հայտ են լրացրել հանրապետության բոլոր մարզերից ու անգամ Սփյուռքից։ Արդեն հունվարին հեռուստաէկրաններին կհայտնվեն ժողովրդական երգի նոր ընտրյալները՝ նոր ասելիքով, նոր որակով ու արդիական։ Եվս մեկ անգամ արի շնորհավորենք ժողովրդական երգիչ նախագծի բոլոր կազմակերպիչներին եւ իհարկե Շանթ հեռուստաընկերության, որ ունի նման նախագծ, որովհետեւ մենք էլ ենք մի մաս կազմում, որովհետեւ սիրում ենք, դիտում ենք այդ նախագիծը եւ սա միակ նախագիծը չէ, որ մրցանակ է ստացել Շանթ հեռուստաընկերության նախագծը։ Շատ բազմաբովանդակ է, այո։ Երեք հայտնի դարձավ Շանթ հեռուստաընկերության եւս մեկ նախագծի ապարգևատրման մասին։ Խոսքը մեր հեռուստաընկերության եթերից մարդկանց բժշկական խորհրդատվություն, հավաստի եւ օգտակար տեղեկատվություն հրամցնող նախագծի՝ մի վնասիրի մասին։ Իդեպ այս տարվա ընթացքում մի վնասիրի արդեն երկրորդ մրցանակն է, որի հանձնման արարողությունը հետևել է նաև մեր նկարահանող խումբը, դիտենք նաև այս տեսանյութը։ Շուրջ 3 տարի է, ինչ Շանթ հեռուստաընկերության եթերով հերարցակվում է մի վնասիր բժշկական հաղորդումը։ Այս տարիների ընթացքում այն հասցրել է գրավել հեռուստադիտողների կայուն բանակ։ Հիպոկրատի մի վնասիր կարգախոսով առաջնորդվող ծրագիրն այս տարվա ընթացքում արդեն երկրորդ անգամ արժանանում է մրցանակի։ Մենք Շանթ հեռուստաընկերությանը կոնկրետ մի վնասիր հեռուստահաղորդմանը ճանաչել տարվա լավագույն բժշկական հաղորդումը։ Շնորհավորում ենք։ Ի թիվս մեդիա ոլորտի ներկայացուցիչների, քաղաքական եւ հասարակական գործիչների ապարգևատրված մի վնասիրը ճանաչվեց տարվա լավագույն բժշկական հաղորդում։ Ինքս լինելով նաեւ ձեր հաղորդման հեռուստադիտողը, ունեի իմ սուբյեկտիվ կարծիքը բնականաբար, բայց որպեսզի սուբյեկտիվ չհնչեր այս մրցանակի շնորհումը, որոշեցինք սոցիոլոգիական հարցման շնորհիվ եւս այդ արդյունքները հավաքել, փաստերը, եւ պարզվեց, որ մեր հանրության 90, եթե չասեմ 9% գոնե 5 նայում է ձեր հաղորդումը։ Այս անգամ գնահատականը հենց բնակչության կողմից է, իսկ մենք աշխատում ենք մեծ զանգվածների համար եւ գլխավորը մեզ համար հենց իրենց գնահատականն է։ Կարծում եմ, որ այս մրցանակը այդքանով կարեւորեց մեր աշխատանքը այս տարվա եւ մեզ նորից մեծ խթան տվեց հաջորդ տարի եւս շարունակել մեր աշխատանքը նույն որակով։ Շանթի բժշկական ծրագրի ընթացքում քննարկվում են բժշկական տարբեր թեմաներ, որոնք առավել արդիական են։ Ինքը ունի մեկ գլխավոր գործառույթ, որը որ առողջության մասին մատչելի տեղեկացնելն է։ Մենք աշխատելու ենք այլ ավելի նոր եւ հետաքրքիր ստեղծագործական եւ ցուցադրական էլեմենտներ ներմուծել, որոնք որ կդարձնեն հաղորդումը գուցե մի քիչ այլ ավելի գունեղ եւ այլ ավելի հասկանալի եւ մատչելի մեր հասարակությանը։ Կրկին անգամ շնորհավորում ենք այս մրցանակի կապակցությամբ։ Եվ այդ Մինասյանինով ծրագիրը վարում եք, կարծում եմ, որ այս ուրախալի փաստ։ Մի վնասեք ինքներդ ձեզ եւ կարծում եմ չվնասող գովաստ դե հենց հիմա դիտել եւ առողջ գովաստ եք ասեք գնաց։ Նորից բարելուս ելի հեռուստադիտողներ եւ շնորհակալություն ենք հայտնում մեր հովանավորին, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ արդեն մեկնարկել են նոր տարվա ակցիաները՝ բժշկական խորհրդատվություն, ողնաշարի, վահանաձև գեղձի եւ ճիշտվակրության հետազոտությունը միանգամայն անվճար են։ Գործում է նաեւ 70% զեղչ համակարգչային ստուգման, 4 դե սոնոգրաֆիայի, սրտի էխոկարդիոգրամայի համար։ Զանգահարեք, հերթագրվեք եւ հետազոտվեք։ Դելտա Կլինիկ, հեռախոս 010 500 560։ Այո, ինչպես ասացինք, նոր տարին մոտենում է, իսկ երեխաները ինչ են անում, սպասում են, թե ամանորի գիշերը ինչ նվեր են գտնելու տոնածառի տակ։ Տոնական ճոխ հյուրասիրությունների կողմնակի հետևանքներից մեկի ավելորդ
քաշն է իհարկե, դա ավելորդ քաշի դեմ արդեն իսկ պայքարը ծավալվել Մեքսիկայում։ Ամեն տարի ամանորից հետո մեքսիկացիները գիրանում են 3-ից 5 կիլոգրամով, հետո ողջ տարվա ընթացքում պայքարում են նախին կազմվածքը հետ բերելու համար։ Այո, այս դրանից խուսափելու համար Մեքսիկայում օրերս հրապարակվել է տոների ընթացքում ավելորդ քաշի դեմ պայքարելու խորհուրդների ցանկ։ Բժիշկները մեքսիկացիներին խորհուրդ են տալիս Սուրբ Ծննդյան ընթրիքից առաջ շատ միշտ ուտել, որպեսզի հիմնական ուտեստների մատուցման պահին արդեն շատ քաղցած չլինեն, այսպես ասած, աչքը կուրտ լինի։ Պետք է օգտագործել զեյթունի ձետ եւ կիտրոնի հյութ, ինչպես նաեւ խուսափել ծանր սոուսներից եւ ալկոհոլի չարաշահումից, այս այս թե ավելորդ թվացված դժվար ինչ-որ մեկը խուսափի ալկոհոլի չարաշահումից եւ այնэл մանորին։ Բայց պետքա։ Հմ։ Բայց պետքա, որ ասենք ինչ որ բանով քեզ զբաղացնես, ինչ որ մի բան ուտես, քաղցեր, որ հետո չուտես։ Չգիտեմ, ես մի քիչ այդպես եմ մտածում, ասում մամանորին ինչ լինի, մեթող լինի, հետո մի բան կանենք, հա։ Բայց մենք ունենք բոլոր այն մարդկանց, ովքեր այդպես չեն մտածում, չգիրանալու մասին տեսանյութ։ Եվ այն այս պահին դիտենք տոներից առաջ այդ կարևոր թեմայի մասին տեսանյութը եւ վերադառնանք։ Բազմապիսի աղցաններ, խոզիբուտ, կոնֆետներ, բրիթներ, խմորեղեն, այս ամենը եւ ոչ միայն մեր սեղաններին են օրեր շարունակ։ Իհարկե, ամեն ինչից փորձելը գրավիչ փորձառություն է, բայց չպետք է մոռանալ ավելորդ կիլոգրամներ հավաքելու անխուսափելի վտանգի մասին։ Ձեր բարեկամների այս մեկից էլ փորձեք այդ ոչ միտեղ չեք ուտի արտահայտությունը, փորձեք մոտենալ սառնասրտորեն։ Ինչ անել։ Առաջինը երևի փորձել էլի ռեժիմը ուտել, երկրորդը պետք է փորձել հեղուկներ խմել, ընդ որում բացառել բոլոր տեսակի գազով գունավոր հեղուկները, ինչպես նաև սահմանափակել ալկոհոլը։ Շատ կարևոր է սովորել ասել չէ։ Ի վերջո ստամոքսը դա աղբի դուլ չէ։ Փորձում եմ ուտել ամեն ինչ ուղակի քիչ-քիչ, ու այդպես կարծում եմ չես գիրանա։ Երեկոյան աշխատում ենք միս չուտել։ Հայկական ընտանիքներում այդքան չի ստացվում, բայց ամեն դեպքում փորձում եմ հետևել։ Չեմ հետևում։ Շատ չեմ ուտի, որ ստամոքսս ծանրաբեռն է։ Նախ ընտրում եմ, ասենք, տոլմա, քյուֆտա։ Չգիտեմ ինչքան եմ ստացում, փորձում ենք հետևել, իհարկե։ Նույն ձևով եմ ստանում։ Առավել եւս այդ օրերին ավելի ազատություն է տալի։ Ուտել, նստել, ուտել, պարկել, ուտել, ուտել։ Այսպիսի օրակարգը դժվար պահպանի ձեր կազմվածքը, անգամ կարող ենք համոզված ասել, դուք կգիրանաք, իսկ գիրանալու առաջին թշնամին ֆիզիկական ակտիվությունն է։ Ֆիզիկական ակտիվությունը շատ կարևոր է մարդու օրգանիզմի համար, որովհետև նա օգնում է մեր մարմնից ազատվել ավելորդ ճարպերից։ Լավ կլինի, որ ամեն անգամ երբ որ մենք նախ ընտրում ենք մեր սիրելի ուտելիքները եւ ընտրում ենք դրանք, մենք վազենք, քայլենք, գտնվենք անընդհատ ակտիվ ռեժիմում։ Ցանկալի է, որ միշտ լինի բանջարեղեն։ Կարելի է ամառը մտածել եւ սառացնել օրինակ հատապտուղներ, որոնք կլինեն այդ շատ դեսերտների փոխանող մրգեր։ Եթե գայթակղությանը չեք դիմացել եւ տոնական օրերին կերել եք ավելին, քան ցանկալի էր, ապա հետո չպետք է միանգամից ձեզ սովի մատնեք կառուցվածքը ետ բերելու համար։ Օրգանիզմը մեծագույն ստրեսի ապում է, մեծ ծայրահեղությունների մեջ լինելով առատ ուտելիքից հետո մեկ երկու օր հանկարծ միանգամից չի սնվում օրգանիզմը։ Եվ ամենավերջում հիշեք, որ ամանորը ուտել խմելու տոն չէ։ Մենք ճանապարհում ենք 5 տարին եւ դիմավորում նորը, նոր սպասումներով, նոր նպատակներով, իսկ ձեր նպատակը հազիվ թե լինի հավելյալ կիլոգրամներ կուտակելը։ Բացի այդ, ձեր ամբողջ էներգիան ու ուժերը վատնելով ուտելու վրա, գուցե բաց թողնեք իրական տոնը։ Լիլիթ Սարգսյան, Սերյան Արզոյան, Առավոտը Շանթում։ Այժմ առաջարկում եմ խոսենք հայտնիների մասին։ People ամսագիրը 2013-ի ընթացքում շոու բիզնեսում գեղեցկությամբ փայլող եւ ամենագեղեցիկ աստղը ճանաչել Ջենիֆեր Լոպեսին, իհարկե, անցնող տարում դերասանուհին ստացել է անգամ Օսկար։ Ջենիֆեր Լորենսի մասն է խոսքը։ Միշտ որ ասում ենք Ջենիֆեր, ես քեզ հասկանում եմ, Անայի ջան, որտեվ հենց ասում ես Ջենիֆեր, ուրիշ ոչ մի բան չես կարող ասել։ Լոպես պետք է ասել։ Այո, Ջենիֆեր Լորենսը ստացել է Օսկար մրցանակը, նա տարբեր մրցանակներ ստացել, դրա համար այդ կոչումը նրան են տվել 2013-ին ամենազդեցիկ հայտնիների ցուցակի երկրորդ տեղում հայտնվել է Օփրա Ուինֆրին։ Նա գիտես ինչու է հայ ամենազդեցիկ, ես իմ կարծիքով։ Ինչու՞ ես նրան լավ չգիտեմ։ Ուրեմն նա տարբեր սերիալների Ամերիկայում սերիալների պրոդյուսերն է, իսկ սերիալները ավելի շատ պոպուլյար են, եւ քանի որ նա է պրոդյուսերը, նա ճանաչվել է ամենաազդեցիկը, փաստորեն նրա սերիալները տանտիկինները սիրում են։
կլինի, ասեմ, երրորդ տեղում ով է հայտնվել, նրան շատ եմ սիրում։ Երրորդ տեղում դերասան եւ ռեժիսոր Բեն Աֆլեքն է։ Սա քաղաքական մոտիվներ ունի։ Ով այս տարի հայտնվել է նաեւ ամենապահանջված հոլիվուդյան դերասանների թվում։ Որովհետև Բեն Աֆլեքը այս տարի նկարահանել է Արգո ֆիլմ, որը այսպես ամերիկա-պարսկական հարաբերությունների մասին է եւ նա Օսկար ստացավ, դրա համար մի քիչ քաղաքականացված է։ Կարծում եմ 4-րդ հորիզոնականը զբաղեցրել է ռեժիսոր Վինս Գիլիգանը, իսկ 5-րդ հորիզոնականը զբաղեցրել է ձգողականություն ֆիլմի ռեժիսոր Ալֆոնսո Կաուրոնը։ Որովհետև ասում են լա ձգողականություն ֆիլմը շատ լավ ֆիլմ է, ուղղակի պետք է կինոթատրոնում դիտել, որովհետև էֆեկտները այդպես շատ են։ Իսկ մեզ մոտ միշտ առաջին հորիզոնականում է իհարկե Սոնա Ռուբենյանը եւ մենք Ռուբենյան։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Այսօր են այլ գլխարկով է, բայց նույն տոնական շատ գեղեցիկ է Սոնա ջան։ Սոնա ջան, սա երեկվա գլխարկն է, ուղղակի ներկել ես, թե սա ուրիշ գլխարկ է։ Գուշակեցիր դու։ Գուշակեցի, սա ուրիշ գլխարկ է, չէ՞։ Գործածեղ եմ ճամ եկերուդ եմ ներկելու, եթե իհարկե ստացվի։ Լավ Սոնա ջան, ի՞նչ երկենք լսելու։ Տոնական երկենք լսելու։ Այ իհարկե, այսօր լսելու ենք Աբա խմբի Happy New Year երգը։ Տոնական տրամադրությունը շարունակվում է, բաստրեն լս։ Ամենասիրելի երգն է կարծում եմ տոնական բոլորին։ Happy New Year, Happy New Year։ Մենք հատ ենք երգում, թող երգի Սոնան։ Գնացինք։ Բարի լույս ամանորյա պատրաստություններով զբաղված հեռուստադիտողներ։ Նոր տարվա վերաբերյալ համաշխարային հիթերը հիմնականում նվիրված են Սուրբ Ծննդյան տոնին, սակայն կա մի երգ, որը հենց նվիրված է նոր տարուն։ Happy New Year երգը պատկանում է հայտնի շվեդական ABBA խմբին, նրանց 1980 թվականի Super Trooper ալբոմից է։ Երգի աշխատանքային անվանումը բավական հումորային է եղել։ Հայիկ, տես չէ արփես ամանորյա գիշերը։ Այս ստեղծագործությունը ամենից հաճախ կարելի է լսել ամանորի նախորեին հեռուստացույցով եւ ռադիոյով։ Երգը 1980 թվականի նոյեմբերի 3-ին թողարկվեց որպես սինգլ մի քանի երկրներում։ Երկրորդ անգամ այն թողարկվեց 1999 թվականին։ Իդեպ իսպանալեզու երկրներում հայտնի է ստեղծագործության Felicidad տարբերակը։ Այն ձայնագրվեց 1980 թվականի հոկտեմբերին եւ Super Trooper ստեղծագործության հետ հայտնվեց top 5 արգենտինական չարտերում։ Felicidad երգը 1994 թվականին թողարկվեց ձայնասկավառակով։ Happy New Year երգի 4-րդ սինգլը շվեդական A Teens խմբինն է, որը թողարկվեց 2000 թվականին։ Սա ABBA խմբի երգի վերջին ձայնագրված տարբերակն էր։ Շվեդիայում այս սինգլը համարվեց ոսկե։ A Teens խմբի առաջին միջազգային տեսահոլովակն էր, որը նկարահանվել էր որպես պրոմո տեսահոլովակ։ Երգի ասելիքը պարզից էլ պարզ է. Happy New Year, շնորհավոր նոր տարի։ Երգի տեքստը եւս ամանորյա բարեմաղթանքների շարք է։ Ամբողջ շամպայնը խմված է, հրավառությունը վաղուց մարել է, երեկոն ավարտվել է եւ գալիքնորն այնքան գորշ է թվում։ Աղմկոտ տոնն արդեն անցյալումը եւ հիմա ժամանակն է ասելու շնորհավոր նոր տարի, ուրախ նոր տարի թող, այժմ մենք տեսնենք մի նոր աշխարհ, ուր մենք բոլորս եղբայրներ ենք։ Թող նոր տարում բոլոր հարևանները բարեկամանան, թող մենք բոլորս նոր տարում գտնենք այն հույսն ու հավատը, որի շնորհիվ կիրագործենք ինչ ցանկանում ենք։ Դե ինչ, լսենք։ Happy New Year, ABBA։ Շնորհակալ ենք Սոնա, այս երգի շնորհիվ իսկապես ամանորի բույրը զգաց։ Եվս մեկ քայլով մոտեցանք մենք ամանորին այս երգով։ Սոնա ջան, շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ ձեզ։ Հաջողություն ենք մաղթում։ Եվ շատ հետաքրքիր է, ինչ գույնի գլխարկես հագնելու վաղը։ Այո։ Լավ Սոնա ջան, քեզ լավ օրենք մաղթում, կհանդիպենք վաղը, շնորհակալություն։ Իսկ այս պահին այս տոնական տրամադրությամբ կարելի է տոնական գովազդով ընդմիջվել։ Այո։ Գովաս Բարակ, համեղ, հյութալի, խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ եւ խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11։ Նորից բարի առավոտ, մեր ուրախ դրամատուրգությունը տաղավարում շարունակվում է, հուսանք նաև ձեր տներում։ Բոլորին ցանոթ է, մենք այն ենք, ինչ ուտում ենք արտահայտությունը։ Դրա համար քիչ կերեք շաուրմա։ Այո, շատ լավ է, ասված Գոր Բարսեղյան, 21-րդ դար։ Մասնակիցները նշում են, որ առողջ լինելու համար բավական է հիշել 10 սննդամթերքի մասին, անկախ նրանից, թե ինչ ենք ուտում ողջ օրվա ընթացքում, եւ այսպես առաջին օրինական գազար։ Գազար։
այո, այն աչքի լույսի պահապանն է, շատ վիտամիններ եւ հակաօքսիդանտներ է պարունակում, որոնք նվազեցնում են տեսողությունը կորցնելու վտանգը։ Գազար կուտես եւ կտեսնես։ Այո, գազարը աչքի լույսի պահապանն է, բայց եթե սխալ օգտագործես, այսպես սուր անգենտակ օգտագործես, կարող է պահապանը չլիներ, հակառակը լիներ։ Երկրորդ տեղում է ընկույզը։ Ընկույզն իր խորթուբորդություններով նման է ուղեղին եւ զարմանալի չէ, որ այն կոչվում է նաեւ մոխրագույն բջիջներն ակտիվացնող սնունդ։ Այն պարունակում է սպիտակուցներ, ճարպային թթուներ, որոնք պահպանում են ուղեղի նորմալ գործունեությունը։ Փաստորեն պետք է շատ պոպոկ ուտել, որ ուղեղը նմանվի պոպոկի։ Այո, բայց այդ վտանգ կա էլի, կարող է ջա արդեն մի օր։ Բայց իսկապես պոպոկի հետ խորթուբորդությունը ուղեղի նման է, դա ճիշտ է։ Երրորդ տեղում նեխուր, քարավուզ։ Նեխուրը սիլիցիումի հարուստ փյուրը եւ նպաստում է ոսկրերի ամրությանը։ Ավոկադոն 4-րդ հորիզոնականում է, 4-րդ հորիզոնականում ավոկադո ոնց է մրցանակա բաշխություն լինի։ Այն օգտակար է վերարտադրողական առողջության պահպանման համար, այն մեծ քանակությամբ ֆոլաթթու է պարունակում, ինչը կարծում եմ շատ օգտակար բան է մարմնի համար, չէ՞ ֆոլաթթուն։ Այո, իհարկե, իսկ 5-րդ տեղում դա իմ շատ սիրելի ծովամթերքն է։ Օրինակ ես սիրում եմ շատ։ Ես օրինակ չեմ սիրում, միայն ձուկ եմ սիրում, այն էլ տապակած։ Շատ շատ եմ սիրում։ Շատ օգտակար է հատկապես տղամարդկանց համար, դրանք հարուստ են ցինկով եւ կրկին ֆոլաթթու, ֆոլաթթուն ամեն։ Ֆոլաթթուն պետք է առաջին հորիզոնականում լինի։ Թուրինջը 6-րդ հորիզոնականում է, դա grapefruit-ն է, ինչպես ավելի հայտնի է, պարունակում է այսպես կոչված լիմոնոիդներ, որոնք խոչընդոտում են կրծքում քաղցկեղ առաջացնող բջիջները։ Որքան գիտեմ, շատ օգտակար է հենց 3 գրամ թուրինջի հյութ ըմպել։ Այո, իսկ առավոտյան նարինջի հյութը, նարինջ թուրինջ։ Նարինջ թուրինջ եւ ամեն ինչ ասած։ 7 եւ 8, այսպես ասած, լոլիկը եւ կարմիր գինին եւս հարուստ են հակաօքսիդանտներով։ Դրանք օգտվում են խուսափել խոլեստերինից, որը կարող է սրտային հիվանդությունների պատճառ դառնալ։ 9-րդ տեղում է կոճապղպեղը։ Իմբիր։ Իմբիր, որն է ավելի հայտնի, կոճապղպեղը թե իմբիրը։ Իհարկե իմբիրը։ Ուրեմն իմբիրն ունի հակաբորբոքային հատկություն, բուժում է մրսածությունը, հենց մրսածս լինում, իմբիր ես գցում վրեն ու մրսածությունը անցնում է։ Կարգավորում է արյան շրջանառությունը եւ օգնում է պայքարել սրտխառնոցի դեմ։ Ես անգամ գիտեմ, որ ձայնին է, գիտես, լավ իմբիրը։ Հա, բա գիտես, Սելինդիոնը իմբիր է օգտագործում, դրամը լավ ձայն ունի։ 10-րդ հորիզոնական կաթ հարթեցնում է մաշկը, ամրապնդում է իմունային համակարգը, կանխում է բարձր ճնշումը, ատամների կարիեսը, օրգանիզմի ջրազրկումը։ Բայց կաթը չեմ սիրում, կաթ գոնե կակաո։ Կաթը մաշկին օգնում է, երբ որ խմում ես, թե երբ որ քսում ես։ Ձտում է երևի։ Կակամ կաթով լոգան քես ընդունում։ Հա, այդ նման բաներ չգիտեմ, կաթ չեմ սիրում, գործ չեմ, բայց նրանք ովքեր սիրում են, ասեմ, որ շատ-շատ օգտակար է եւ լավ է կանում, որ սիրում եք, ըմպում եք եւ այդպես։ Այո, իսկ մենք պատրաստած ունենք կաթի մասին ինչ, ինչը մեզ միշտ օգտակար խորտատվություն է տալիս։ Իհարկե, Իրինան եւ Արտուրը նույնպես գնացել են Բորակի հետքերով, այս անգամ կաթի հետքերով։ Իսկ նա կաթի հետքերով որ գնան կհասնեն ինչ որ գյուղ, որտեղ կա անարատ կաթ։ Բորակի հետքերով վեճն է մեր եթերում։ Աշխարհում առաջին անգամ մթերքը խտացնելու առաջարկով հանդես է եկել ամերիկացի գյուտարար Գեմ Բորդերը, ով նպատակ ուներ ստեղծել սննդի երկարաժամկետ պահպանման եղանակ։ Գիտնական իմանալով, որ կաթի ցնավորումից մահացել է մի քանի երեխա, որոշում է մթերքը խտացնելու ինչ տարբերակը կիրառել նաև կաթի դեպքում։ Արդյունքում ստացվում է խտացրած կաթ։ Վայլյուս, այսօր կպարզենք խտացրած կաթի որակը։ Խտացած կաթի տեխնոլոգիան արտոնագրվել է 1856 թվականի օգոստոսի 19-ին։ Առաջին գործարանը, որտեղ խտացած կաթը էին արտադրում, բացվել է 1858 թվականին ԱՄՆ-ում։ Գործարանի արտադրանքը հատկապես մեծ պահանջարկ ունեցավ քաղաքացիական պատերազմի ընթացքում։ Գել Բորդենը, ով բացել էր խտացած կաթի առաջին գործարանը, տեսնելով դրա օրեցօր աճող պահանջարկը, որոշում է բացել ևս մի քանի գործարան, այդպիսով շատացնելով խտացած կաթի սպառման ծավալները։ Խտացած կաթը հետո նաև մեծ ճանաչում է ստանում Եվրոպայում, տարածում ԽՍՀՄ երկրներում։ Այստեղ առաջին գործարանը բացվեց Օրենբուրգ քաղաքում, որտեղ այն սկզբում արտադրում էին միայն 3 լիտր տարողության մետաղյա տարաների մեջ։ Խտացած կաթի պատվին վելարուսական Ռոգաչե քաղաքում նույնիսկ հուշարձան են բացել։ Այն ունի մոտ 4 մետր բարձրություն։ Հայաստանում խտացած կաթին ծնված արձաններ չկան, թեպետ այն համարվում է ամենապահանջված մթերքներից, ամանորյա եւ հոբելանական տոներից առաջ։ Իսկ հիմա առաջարկում եմ պարզել խտացած կաթի որակի հետ կապված պարողները ինչ հարցեր ունեն։ Խտացած կաթի ինչ պայմաններում կարելի է պահպանել։ Որն է սովորական շոկոլադե խտացած կաթի տարբերությունը։ Որակյալ խտացած կաթը ինչպիսի բաղադրություն պիտի ունենա։ Որ տարայով ընտրենք
խտացրած կաթը։ Երեխաների խտացրած կաթ որ տարիքից կարելի է տալ։ Ինչքան կարելի է ուտել խտացրած կաթ օրեկան։ Խտացրած կաթը պատրաստվում է մինչև 65 աստիճան ջերմաստիճանում և պահպանվում է հերմետիկ պայմաններում։ Այն հարուստ է A, B, C, D, E, P, P, B1, B2, B12 վիտամիններով։ Պարունակում է նաև ֆոսֆոր, կալիում, կալցիում։ Խտացրած կաթը շատ օգտակար է իմունային համակարգի լավացման, ոսկորների ամրացման և նյութափոխանակության համար։ Հենց դա է պատճառը, որ այն հատկապես խորհուրդ են տալիս ուտել փոքրիկներին։ Մեր սպառողների հարցերին պատասխանում է սննդաբան Վարդանուշ Պետրոսյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Խտացրած կաթը կարող է ծառայել որպես նախաճաշ։ Եթե միայն խտացրած կաթը, ապա իհարկե ոչ, որովհետև շատ շատ է շաքարի պարունակությունը և չափից ավել քաղցր է, բայց որպես նախաճաշի փոքրիկ բաղադրիչ իհարկե կարող է։ Ում է հակացուցված այդ դեպքում խտացրած կաթը։ Ցանկալի եք չօգտագործեն այն մարդիկ, ովքեր տարապում են շաքարային դիաբետով, այն մարդիկ, ովքեր ունեն ավելորդ քաշ և ճարպակալում, ինչպես և նրանք, ովքեր ունեն արյամեջ խոլեստերինի բարձր քանակ։ Իսկ երեխաներին որ տարիքից է պետք տալ։ 3 տարեկանից հետո նոր խորհուրդ է տրվում, որովհետև էլի նույն պատճառը խտացրած կաթի մեջ շաքարի շատ բարձր պարունակությունը։ Կա ինչ-որ սննդամթերք, որի հետ համատեղելի չենք, ասենք, որից հետո կամ որից առաջ ուտել։ Ցանկալի է ուտել ավելի պարզ ուտելիքների, ասենք լավաշի կամ կարակի հետ մեկտեղ և երբեք ոչ բարձ սպիտակուցների, այսինքն օրինակ ձկնեղենի կամ մսեղենի հետ։ Իսկ գույնով կարող ենք որոշել որակը։ Խտացրած կաթը ունի որակի չափանիշներ, որի մեջ մտնում է նրա տեսքը, նախ պետք է լինի համասեր և առանց շաքարի հատիկների, փաթիլիկների, գույնը նույնպես որակի նշան է։ Գույնը պետք է լինի սպիտակից մինչև բեժ։ Եթե խտացրած կաթը ցածր յուղայնության է, այսինքն յուղայնությունը 1% ցածր է, այդ դեպքում խտացրած կաթը կարող է ունենալ բաց երկնագույն երանգ։ Մնացած բոլոր գույները համարում է փչացված լինելու կամ ոչ պիտանի լինելու նշան։ Իսկ որ տարայով վաճառվող խտացրած կաթին տալ նախապատվությունը։ Եթե նրանք ռուսական արտադրության են, նրա վրա դրվում է գոստը, որին եթե համապատասխանում է այդ նշանը, այսինքն պետական որակի չափման ստուգման նշանը դրվում է, համապատասխան այդ գոստերի, պետք է բոլոր տարաները չպարունակեն օրգանիզմի համար վտանգավոր թունավոր նյութեր։ Եթե այդ նշանը կա, կարելի է գնել ցանկացած, այդ իհարկե խոսքը վերաբերում է ռուսական արտադրության։ Եվ առհասարակ պահելու համար շատ ավելի իհարկե հարմար է, երբ այսպես հեշտ բացվում և փակվում են, այսինքն կարելի է շատ արագ փակել, որտեղ հակառակ դեպքում, երբ մետաղյա բանկաները բացվում են, փակելու հնարավորություն չկա, պետք է օգտագործել ամբողջական։ Իսկ ընդհանրապես բացած խտացրած կաթը խորտ չի տալիս երկար պահվել, ինչքան արագ օգտագործվի, այնքան ավելի անվնաս է։ Առհասարակը ինչ պայմաններում և ինչ ջերմաստիճանում է ճիշտ պահպանել խտացրած կաթը։ Փակ խտացրած կաթը արտադրման ժամկետից մոտ 1 տարի ժամկետ ունի պահպանման, այդ կարելի է նայել տուփի վրա, բացված վիճակում ցանկալի է 1-2 օր պահել ոչ ավել։ Իսկ փակ վիճակում սառնարանում, պահարանում։ Միայն սառնարանում։ Կակաոյով և առանց կակաո որակական տարբերություն կա։ Կակաոն ինքը շատ դրական հատկություններ ունի, բայց ցանկալի է ելի պիտի կրկնվեմ, օգտագործել բնական կակաո և բնական կաթ։ Եվ ոչ թե օգտագործել շաքարներով, շաքարի այսքան բարձր պարունակությամբ խտացրած կաթ, թեկուզ և կակաոյով։ Եվ վերջում, ինչ օգտակար հատկանիշներով է օժտված խտացրած կաթը, որի համար կարելի է այն ներառել սննդակարգում։ Միակ դրական հատկությունը դա կաթի պարունակությունն է, այսինքն կաթի կենդանական սպիտակուցների պարունակությունը, բայց այդպիսի սպիտակուցներ կարելի է ստանալ նաև ոչ խտացրած կաթից, այլ բնական կաթից։ Սա ավելի հին սննդամթերք է, երբ սննդամթերքի մի քիչ դիֆիցիտ կար և մարդիկ գնում են խտացրած կաթ այն ժամանակների համար, երբ կաթը հասանելի չլինի։ Այսօրվա սննդի հասանելիության ու առատության մեջ խտացրած կաթը որպես արժեք լրիվ դառնում է 0։ Այսպիսով կարելի է հանգիստ չօգտագործել խտացրած կաթ։ Ուղղակի շատ հարմար է հատկապես թխվածքների, հատկապես շատ արագ օգտագործման համար։ Իրականում շատ ավելի օգտակար է բնական կաթը։ Եվրոպայում խտացրած կաթը մեծ ճանաչում ստացավ 1866 թվականին, երբ Շվեյցարիայում բացվեց առաջին մեծ արտադրամասը։ Եվրոպական խտացրած կաթը երկար ժամանակ շուկայում որակական առումով մրցակից չուներ, այն արտադրվում էր բացառապես բնական հումքից և նախատեսված էր երեխաների համար։ Միջազգային մի շարք ընկերությունների փորձագետներ բազմիցս հանդես են եկել հայտարարությամբ այն մասին, որ անբարեխիղճ սպառողների պատճառով խտացրած կաթն այսօր անօգտակար է, հաճախ նաև վնասակար։ Առաջարկում եմ լաբորատորիայում պարզել, թե ինչպես կարող ենք ընտրել որակյալ խտացրած կաթ։
Ինչպես պարզել խտացած կաթը որակյալ է թե ոչ, այսօր իմ զրուցակիցն է փորձագետ Տաթևիկ Հակոբյանը, բարի առավոտ Տաթևիկ, հնարավոր է խանութում սպառողը պարզի իր գնաց խտացած կաթը լավն է թե ոչ։ Այո, իհարկե, սպառողը գնումներ կատարելու շատ ուշադիր պետք է ընտրի խտացած կաթը։ Նախ մեր ավանդական խտացած կաթը դրանք այս ալյումինե տարաներովն են, սակայն այժմ արտադրում են նաև պլաստիկ տարաներով, դոյպակերով, ապակյա տարաներով, սակայն դրանց համային հատկանիշները չեն փոխվում, եթե տեխնոլոգիական պրոցեսները նորմալ են իրականացվել։ Տարայի վրա անպայման պետք է մակնշված լինի, որ այն արտադրվել է համապատասխան գոստի ու գոստ R536-34-2009։ Ինչպես նաև պետք է հոշարություն դարձնի վերին հատվածում մակնշված թվերին, առաջինը պետք է մակնշված լինի ռուսերեն M տառը, որից հետո գալիս է թվեր, որ այդքան է կարևոր չեն, և պետք է հոշարություն դարձնի վերջին 2 կամ 3 թվերին, դրանք այն թվերն են, որոնք բնութագրում են տվյալ տեսակը խտացրած կաթի, այսինքն ամենալավ խտացրած կաթը, որը պարունակում է շաքար և առանց կոնսերվանտի, դա 76-ն է, պետք է այնտեղ լինի մակնշված 76։ Այնուհետև սպառողը պետք է անպայման ուշադրություն դարձնի բաղադրության իսկական խտացած կաթը պետք է բաղկացած լինի կովի անարատ կաթից, շաքարավազից և խմելու ջրից։ Այնտեղ չպետք է լինեն բուսական յուղեր, օսլա կամ կայունացուցիչներ, կոնսերվանտներ և այլ նյութեր։ Իսկ տանը արդեն բացելուց հետո հնարավոր է պարզել այն որակյալ է թե ոչ, որովհետև լինում են դեպքեր, երբ խտացած կաթը մուք է լինում, կամ հակառակը բաց է լինում, ծորուն է լինում կամ ավելի խիտ է լինում։ Այո, իհարկե, պետք է ուշադրություն դարձնեն գույնին, այն պետք է լինի սպիտակ թեթև կրեմագույն, սակայն եթե այն մուք շականակագույն է, դա նշանակում է, որ արդեն ջերմային պրոցեսները շատ երկար է տեղի ունեցել բարձր ջերմաստիճանի տակ։ Իսկ եթե դա ալերագույն է, ալերային կոնսիստենցիա կամ սպիտակավուն է, ապա դա արդեն ցածր որակի մասին է խոսում։ Բացելուց հետո պետք է կափարիչի տակ չլինեն բորբոսի հատվածներ։ Այսինքն եթե այնտեղ նկատվեն բորբոսի հատվածներ, դա նշանակում է վատ սանիտարական պայմաններում է արտադրվել տվյալ խտացրած կաթը։ Պետք է լինի կոնսիստենցիան ոչ շատ պինդ և ոչ շատ թույլ։ Այսինքն թույլը վկայում է, որ օգտագործվել է արդեն թթված կաթ։ Իսկ տային պայմաններում մենք կարող ենք որոշել որակը, ինչպես նաև պետք է կարող որոշել արդյոք այնտեղ կա ավելացված բուսական յուղեր, արդյոք տվյալ խտացած կաթը կեղծված է թե ոչ։ Դրա համար նախ կարող ենք եփել խտացած կաթը, եփելուց հետո պետք է շուռ տալ, եթե այդ շուռ տալուց խտացած կաթը չի թափվում, դա նշանակում է, որ այն մաքուր խտացած կաթ է։ Իսկ եթե այսինքն այդքան պինդ է լինում, որ չի դնում, որովհետև կաթնայուղը բարձր ջերմաստիճանի տակ պնդանում է և այն չի ծորում, իսկ եթե այս ծորած որոշ չափով նույնիսկ ծորած, դա նշանակում է, որ արդեն այնտեղ կան բուսական յուղեր, այսինքն բուսական յուղերը ինչքան է բարձր ջերմաստիճանի, նրանք չեն պնդանում, նրանք կշարունակեն ծորալ։ Խտաստիճանը կարելի է որոշել, այսինքն այնտեղ դնել գտալ։ Գտալը պետք է ուղիղ մնա, չպետք է թեքվի աջ կամ ձախ։ Ինչպես նաև պետք է տարբերել բուսական յուղերով կեղծված նորմալ խտացած կաթից, վերցնել սովորական թեյի գտալը և ծորեցնել։ Եթե այն ծորում է երկար առանց ընդհատումների, ապա այն խտացած կաթը բնական է։ Իսկ եթե սկսես ծորալ ընդհատումներով կամ կոնսիստենցիան մի տեսակ պինդ է կամ անհամասեր, ապա դա նշանակում է, որ այնտեղ ավելացված են արդեն բուսական յուղերը և դա խտացած կաթ չէ։ Պետք է պահպանել խտացած կաթը 12 ամիս։ Եթե 12 ամիսը անցել է, բացելուց հետո մենք նկատում ենք, որ այն շաքարակալած է։ Դա նշանակում է կամ արդեն պահպանման ժամկետներն են անցել, կամ ջերմաստիճանի պահպանման պայմանները սխալ են, որովհետև այն պետք է պահել 0-ից 10 աստիճան պայմաններում, 4 և հով վայրում։ Եթե չեք ցանկանում գնել գործարանում պատրաստված խտացած կաթ, ապա այն հեշտությամբ կարող եք պատրաստել տան պայմաններում։ Կաթսայի մեջ լցնում եք 1 լիտր կաթ և ավելացնում 180 գրամ շաքարավազ, խառնում եք և երաշտում թույլ կրակի վրա։ Գույնը փոխվելուց և մասայի մածուցիկ դառնալուց հետո այն քամում եք և թողնում սառչի։ Պարզվում է, եթե խտացրած կաթի ամբողջ տարայի պարունակությունը ուտենք միանգամից, ապա օրգանիզմ կուղարկենք մոտ 1200 կիլոկալորիա։ Սա վտանգավոր է նույնիսկ ամենաառողջ օրգանիզմի համար, հավաստում են բժիշկները։ Վերջին 5 տարվա ընթացքում կատարվել են բազում լաբորատոր փորձաքննություններ աշխարհի տարբեր երկրներում, որոնք վկայում են, որ բնական խտացրած կաթը իրականում քիչ է վաճառվում։ Այն հարուստ է մի շարք հավելումներով, որոնք փոխում են կաթի գույնը, համը և բնականաբար որակը։ Բայց նույնիսկ այս դեպքում հնարավոր է գտնել որակյալ ապրանք։ Պարզապես պետք է լինել ուշադիր, կարդալ մակնշրումը և հետևել մեր հաղորդումներին։ Իսկ եթե չեք հասցրել դիտել հաղորդումներին, ապա փնտրեք մեր շանթի պաշտոնական կայքէջում։
Նորից բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Դուետ նախագծի մասնակիցների շարքերն արդեն բավական նոսրացել են։ Այս կիրակի տեղի կունենա նախագծի եզրափակիչ համերգը եւ հայտնի կդառնա վերջապես, թե ով է այդ հաղթող զույգը, ով անցավ երկար ճանապարհ։ Իսկ մինչ այդ դուետի ֆինալիստներ Հովանես Սարգսյանն ու Մովսես Նիկողոսյանը հյուրընկալել են մեր տաղավարում։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Ինչպես առավոտյան տրամադրությունը։ Հիանալի։ Իսկ ընդհանրապես դու այդ նախագծում արդեն դուրս եք եկել եզրափակիչ, մարդիկ նայում են, գիտեն, թե դուք իրար չեք սիրում, իրար դեմ եք, բայց միայն մեր տաղավարում եք, այսպես իրար դեմ նստած, թե կյանքում էլ իրար դեմ եք։ Բացարձակ։ Չէ, կողմ եք։ Հիանալի, չկա էլ, ընդհանրապես մրցակցություն չկա, այնտեղ որտեվ բազմիցս նշել ենք, որ արդեն ոչ թե մրցակցում ենք իրար, ոչ թե արդեն, այլ ընդհանրապես ոչ թե մրցակցում ենք իրար դեմ, այլ մրցակցում ենք, կարելի ասել, ինքներս մեր դեմ, որ ավելի լավ ելույթ ունենանք, ինքներս մեզ ապացուցենք, որ կարող ենք անել այն, ինչ որ չենք կարող անել։ Եվ դա ապացուցեց այն ելույթը, որ դուք միասին ելույթ ունեցաք բեմադրության մեջ, դու Կայր Մովսեսը երգում էր Նարայի հետ, շատ գեղեցիկ հուզիչ ընկերական էր, հավատում ես դրան։ Իհարկե։ Հա, ընկերությունը կփրկի, ասես։ Ես ձմեր պապիկին եմ հավատում։ Լավ, իսկ եթե անկեղծ լինենք, մոտ է անջանի հաղթելու, մեկ անգամ մորակրում տեսել եմ, դու ասցիր, եթե արդար լինի, այս նախագծը մենք ենք հաղթելու, այլ որ արդարության մասին է խոսքը, իսկապես կարծում ես, որ դու արժանի ես հաղթելու։ Չէ, իհարկե։ Իհարկե արժանի։ Բայց ամեն դեպքում կարծում եմ կհաղթի այն զույգը։ Հելը։ Ով։ Շատ դժվար հարց է։ Ով լավ դերասանություն անում, թե լավ պարում է։ Ես կարծում եմ Անայիտը եւ Կիմը կա։ Անայիտը եւ Կիմը։ Ալի հավանական է, Անայիտը յետ կգա նախագիծը։ Հաղթած եկան։ Ով արժանյան, այլ թող հաղթի ես։ Չէ, իսկ իմ կարծիքով երկու զույգն էլ ովքեր որ մնացել են, երկուսն էլ արժանի են։ Ես Մովսես հենց էլ եմ արժանի համարում։ Անհամեստություն։ Անհամեստություն չլինի, եթե ասել ենք եզրափակիչ, երկու զույգն էլ արժանի են։ Եթե մեր տեղը չլինեին երկու այլ զույգեր, ասենք օրինակ Անահիտ Կիմ, մի անգամից կասեի, որ Անահիտ Կիմն է արժանի։ Այդ ժամանակ կասեի, որ Անահիտ Կիմը կհաղթի, բայց այս դեպքը այդ դեպքը չէ, Անահիտ ջան։ Չէ, չէ, ճիշտն է, այս առաջ գնում հողի։ Չէ, լավ, իսկ եթե լուրջ ասենք, Մովսես, ի՞նչ տվեց քեզ նախագիծը եւ արդյոք ինչը քեզ օգնեց հասնել այդքան գալաներ, ըստ քեզ հեռուստադիտողի դասերն է, թե երկի ճիշտ ընտրությունը, գուցե ձայնային հատուկ տվյալները։ Ինձ թվում է հեռուստադիտողի սերը պարտավորեցնում ավելի, որ լինես ավելի աշխատասեր, լինես ավելի մեջը գործի։ Ինձ թվում է մեծ նշանակություն ունեցավ հանդիսատեսը, որի համար որ շատ շնորհակալ եմ։ Այդքանը։ Իսկ ըստ քեզ հանդիսատեսը քվեարկում էր քո երկեցողությանը, թե քվեարկում էր այն կերպարին, ում շատ սիրում է ֆիլմից քաղաքում, որովհետև այդպիսի խոսակցություններ շատ են, եկեք մեկը միշտ ասենք։ Կամ քեզ էլի որ լավ ես պարում։ Հասկացանք, լավ ես պարում։ Այսպես ասած կարգիտին էին քվեարկում, թե Մովսեսին։ Ինձ թվում է սենց միացել էր Կարբիտն ու Մովսեսը միասին։ Իսկ Հովոյի մոտ միացել էր Հովոյը։ Իսկ դու Հովո, քո բարեն Հովոն ու Հովոն միացել էին իրար։ Հովոն ու Հովոն էին միացել իրար։ Որտեվ օրագրի մեջ էլ իմ խոսակցությունների իմ ընթացքում երևի պարզ դառած կլինի, որ բացարձակ կապ չունեմ Կարբիտի հետ, չնայած լուրեր եմ պատտվում, որ նման եմ, բայց դենց չեմ։ Արգելի հեռուստադիտող Կարբիտը Մովսեսը չի, Մովսեսն էլ Կարբիտը չի իրականում, դա ընդհանրեն նրա կերպարն է։ Իսկ երկող Հովոն ինչով է տարբերվում Պարո Հովոյից։ Այո։ Դու այն Հովոն ես, թե ուրիշ Հովո ես։ Այն Հովոն եմ։ Չէ, նույն Հովոն եմ, ոչ մի բան չի փոխվել։ Ուղղակի փորձեցի արդեն բեմի վրա անել երկուսը միասին։ Ես մի օրինաչափություն գտա ձեզ օգնել է հասնելու հաղթանակին, իհարկե թրաշը, թե բոլոր տղաները պահեին թրաշ, ցույց եմ դել այդ օրինաչափությունը։ Մորուքը, հա, այսպես ասած, դա կապ ունի Հովանես ջանին, չէ՞, այդ մորուքը։ Հաջողության գրավականն է մորուքը, հա։ Ինչքան երկար, այդքան լավ է երկում։
Վերջում հաղթողին տենց են տալվել, չափելենում նա երկար, ինքն է հաղթել։ Լավ, ի վերջո դուք անհատ երգիչներ չեք, դուք երգում եք դուետով, նախագծի իմաստն էլ հենց դա էր, դուետ, այսինքն երգում եք պրոֆեսիոնալ երգչի հետ, ըստ ձեզ դա էլ է կարևոր, թե ով է քո երգիչը, օրինակ քեզ հետ Սոնա Ռուբենյանն ով կատարյալ երգում է, նա օգնեց քեզ ձայներ հավաքել, թե դու այդքան։ Դու ուզում ես ասել, որ Նարեն կատարյալ չի երգում։ Ուզում ես ասել, Սկիմը կատարյալ չի։ Ես կարծում եմ, որ դա հավասարպանն է։ Պետք է ինձ ընկեր լինես այսօր, ոչ թե ինձ դեմ։ Մենք այսօր դուետ ենք միասին։ Այո, պատասխանեք։ Ինչի՞ դա իմ մոռացի։ Իհարկե շատ կապ ունի, շատ կապ ունի այն առումով, ում հետ ես աշխատում, որտեվ մի անգամ չի, երկու անգամ չի, ճանապարհ պետք է անցնես զուգընկերոջդ հետ։ Շատ շնորհակալ եմ Սոնային, շատ-շատ միշտ ամեն հարցում կողքիս է եղել, իրար հետ որոշումներ ընդունելուց, այնպես չի եղել, որ չգիտեմ, ասես կրիտիկական իրավիճակներում հայտնվենք, որտեղ շատ հնարավոր էր, որտեղ տարբեր մարդիկ, տարբեր կարծիքներ, չգիտեմ, շատ մերսի, շատ օգնել է ամեն հարցում։ Իսկ եթե դուք ինչ եղավ, որտեղ դուք շատ լիդեր եք երկուստ, չգիտեմ, դու առանձին քո պարի մեջ, առանձին իր երկի մեջ, միշտ միասին երկի ընտրության ժամանակ վեճեր, դուր դմփոց։ Վեճեր չի եղավ, մի անգամ օրագրում էլ ասում էի, որ ինձ մտնես մի հատ մեկ-մեկ բանը միանում մոտս, որ եթե որոշում եմ, որ այդ մի բանը լավ է, ոչ մեկ չի կարում համոզի, էլի, որ այդ մի բանը լավ է, ինձ թվում է Սոնան հասկացել էր, որ տենում էր այդ բանը միացել է, էլ չէր ասում, որ չէ։ Ամեն դեպքում, որ պատահաբար դառնաս հայտնի երգիչ, Սոնային հիշի, որ ինքն է քո առաջի ուսուցիչը, այո, հիմա Նարեին անդրադառնանք, հա, բոլոր օրագրերում միշտ ցուցադրվում էր, թե ինչպես է այդ աղջիկը տարար տար, բար առ բար քեզ էլ պարապում, բոլոր երգերի հայերեն թարգմանաբար գրում Մովսես ջան, սովոր Այ ըստ քեզ, հենց դա քեզ օգնեց հասնել եզրափակի։ Նարեն, Նարեի պարտականությունների մեջ ինձ թվում է մտնում էր այն, որ դու այդ նախագիծն ունի ինչ պարտականություն եւ իրավունք։ Չէ, իրանց ֆունկցիան ավելի կոնկրետ է։ Վոկալ մի խոսքով պարապետ։ Այս նախագծի կարևորը երկիչը պիտի վոկալ պարապետ։ Բայց Նարեն իրոք մանկա վարժություններ ունի։ Տարատար շատ շատ մեծ դեր է խաղացել Նարեն, որովհետև 50-50-ն է մի խոսքը։ Իսկ աղջիկները ինչից էին դժգոհ ասենից, ինչ որ բնավորության գից միգուցե։ Օրինակ Սոնան մի օր ասել էր, որ Հովո ջան, 4.5-ը դա 6-ը չի։ Ես կարող եմ ասել, 4.5-ը դա 7-ը չի։ Հիմա դուք եք ասում Սոնան։ Չէ, Սոնան ասել է։ Մենք ցիկում ենք Սոնայի ասածը։ Չէ, դա անհնար է։ Սոնան ասել է 4.5-ը։ Չէ, ես գիտեմ, որ 4.5-ը 7-ը չի։ 4.5-ը 9-ը։ Իսկ դու Մովսես ջան, այ ինչի՞ էր դժգոհ Նարեն քեզնից։ Դժգոհ չէր։ Դժգոհ չէր։ Բայց այդ հարցը իրանց տակել ինչ։ Իրանց ավելի։ Կարահանման ես եղել, իսկ ինքը միայնակ է պարապել առանց։ Դե ես օրագրերին հետևելով ելույթից հետո ժյուրի հետ խոսակցության ժամանակ հաշվի եմ առնում այդ ամեն ինչը ու կարծում եմ, որտեվ միշտ ասել է, որ լավ է, գողեմ։ Դա ասածն եմ ասում։ Ես ումես ինչ ասում Հովոն, ասում է իրանցից հարցրեք, ինչ եք հարցում, ինչից են դժգոհ։ Արի հարցնենք, տեսնենք դուք ինչից եք դժգոհ Սոնայից ու Նարեից։ Հա, լավ, իսկապես կա նման բան։ Չէ, իրոք անկեղծ չկա։ Լավ դժգոհ լինեմ։ Իսկանից հետո։ Լավ, եկանք հասանք ժյուրիին։ Այ որքանով եք համաձայն ընդհանրապես ժյուրիի անդամների հետ, որքանով էին նրանք իսկապես անաչար, ճիշտ են գնահատում, սխալ, անհամաձայնություններ։ Օրինակ վերջի ելույթի ժամանակ, եթե նկատեցիք, մեր շատ սիրելի Զարուհի Բաբայանը ասաց, որ ես շատ մի օրինակ կերպարների մեջ եմ ու չփոխվա ես տենց էլ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մի քանի կերպարներ, եթե հիշում ես, բեմի վրա ունեցել եմ։ Անկասկած։ Չհասկացա։ Անկամ մի երկի ժամանակ ես հիշում եմ, մյուզիկի ժամանակ 3 տարբեր կերպար ես ընդունել։ Ռոքը ուրիշ էր։ Ահա, վերջապես մեկը ասեց անհամաձայնություն ունի ժյուրի անդամների։ Որտե բոլորը գալիս են ասում են, չէ, չի, ամեն ինչ շատ լավ էր, հոյակապ է։ Անհայտն է, որ եկավ տես ասաց։ Տենց ասեցիք, որ չասեմ տենց բաներ, հա։ Չէ, ժյուրի, գիտեք, սենց մի բան կա, որ երբ որ մի բան անում ես, աշխատում ես, ջանք ես, ջանք չես խնայում դրա համար,
ու երբ որ դրա մասին բացասական բան ես լսում, ավտոմատ առաջին միտքը գալիս են, որ դա սխալ է։ Ես միշտ գովում եմ, դրա համար էլ պես գովում ես էլի դժոխին։ Չէ, որ մարդ միշտ գովում են, հոչի ասի դժոխին։ Չէ, ոչ թե սխալն ու սուտն է արծի, ես այո, այո։ Ա դու դեռ ասեմ, թե չէ։ Շնորհակալություն ունեմ։ Չէ, համապատասխան։ Այդպես առաջին միտքը գալիս այն, որ սխալ միտք են արտահայտում, որովհետև ջանք ես խնել, ուզում ես լավը լսես, էլի։ Բայց հետո հասկանում ես, որ իրոք ժյուրին ճիշտ էր ասում, երբ որ սառը գլխով ես մտածում, անայդ։ Այսքան շաբաթների ընթացքում մի շաբաթ համաձայն չեմ եղել ժյուրիի հետ, այդ շաբաթը եղել է Ռոք համերգը։ Չգիտեմ, ինձ թվում է, չմարամասնեմ ինչներ պատճառը, այս System of a Down ու ոչ թե միայն մեր մասին է խոսքը, այլ ընդհանրապես բոլոր զույգերի մասին, ժյուրի կարծիքը երկաթ երկերի մասին, չգիտեմ, կատարումների մասին, համաձայն չեմ, գրեթե բոլոր ելույթների հետ կապված, իսկ մնացած դեպքերում Ամեն ինչ նորմալ է, որ Մովսես Նարենը Ռամշտայնի ռեպերտուարից է երգում, ինձ շատ է դուրեկել։ Ինձ էլ է շատ դուրեկել։ Ամենաշատը հենց իրանց համարից հետո ես վրդովություն ապրեցի, էլ այսպես ասեմ։ Լավ, այս պահին, քանի որ խոսեցինք իրենց ելույթներից, կարծում եմ կարելի է մի փոքր հատված դիտել եւ ամբողջական մի ելույթ Գովազդից հետո կդիտենք եւ վերադառնանք։ Մովսես թե հովո։ Տաղավարում ամեն ինչ թեժը հովո Մովսես այո ինչպես համերգի ժամանակ տեսագրության ժամանակ մենք կդիտենք որ գոռում էին հովո եւ մոսո հոսո էր դառնում հոսո մոհո եւ դա այդ միացության որ մենք մի քիչ առաջ խոսում ենք ընկերական լավ սկզբում դիտենք երևի թե Մովսես Նիկողոսյանի եւ Նարեի կատարումը հետո արդեն Հովանեսի եւ Սնի լավ դիտենք Суета. Я выше другой, ты давно не та, что была со мной и бережно храня, а нашу любовь. Ты включаешь свет, только мне темно, холодно вдвоем, холодно давно. Мне хватает сил сделать первый шаг, и все изменить. Но и я смотрю твои глаза, пустые зеркала. Еще в них отражения знаю, что любовь давно ушла и в мире всегда. Еще любви спасения слышу. Летово часы разрезает ночь, утром предел сердце не помочь. Каждый новый день оставляет тень от нашей любви. О, не хватает слов, не хватает нот, рассказать себе то, о чем поют. Тонкая струна, рваная душа, ты просто поверь, что и я смотрю в твои глаза, пустые зеркала. Еще в них отражения знаю, что любовь давно ушла и в мире истекла. Еще любви спасения Ты мне
семья, слышу я, смотрю в твои глаза, пустые зеркала, еще любви спасения, слышу я, любовь давно ушла, и в мире истекла, еще любви спасения, слышу. Լսեցինք, ինձ շատ դուր է եկել այս կատարումը, Մովսես ջան, դու գոհ ես ձեզանից, լավ ել, այս կոնկրետ այս կատարումը, լավն էր։ Անկեղծ ասած, հենց բեմում երկելուց, հուզմունքի ենքան մեծ էր, որ չեմ էլ նկատել ոնց եմ երկել, բայց եթերով, որ նայում եմ, կարող է հենց դրանից է, որ եթերով այդպես հնչում, բայց դուրս չի գալիս։ Իսկ ընդհանրապես քո սիրելի կատարումը, որ եթերով էլ ես հավանել, ըստ քեզ լավագույն կատարումը ո՞րն է։ Սոլոնոյը։ Սոլոնոյը, մենք էլ ենք դա շատ հավանել, դրանից հետո սկսեցին քեզ սիրել Մովսես ջան, ինչ էլ։ Մենք գիտենք, որ Նարեն ու Սոնան գրազ են եկել, երբ որ եզրափակիչ փուլից առաջ պետք է անցնեին, այո, պետք է անցնեին ինչ-որ սուկեր եւ հաղթեցան, որովհետեւ Նարեն կանցան։ Այո, եւ հետաքրքիր է, տեղյակ եք դուք այդ գրազից։ Եվ դուք անձամբ ինչ-որ գրազ եկել եք ինչ-որ բանի։ Նարեն ամեն օր գրազներ է փակում։ Մինչև հաղթեք, տանուլ կտա։ Սոնան է ամեն օր գրազ է ստանում։ Բանը, տեղյակ եմ։ Բացի տեղյակ լինելու, գոնե օգնում ես Նարեին այդ գրազերի տակից դուրս գալու։ Չէ, խորհուրդ եմ տալիս, որ չխաղա։ Իսկ միգուցե ուղի եթերում հիմա գրազ կազմակերպենք, օրինակ, ով պարտվի, սափրվի։ Արի գրազ գանք, հաղթելու է Մովսեսը։ Ես էլ ասում եմ, հաղթելու է Մովսեսը։ Հաղթելու է Մովսեսը։ Լավ, ես ասում եմ Հովոն, քանի որ Հովոն այս կողմն է նստած, դու Ես ասում եմ, հաղթելու է Մովսեսը։ Եվ ինչ ենք իրար պարտական, ինչ ենք անելու։ Չգիտեմ, դու որոշի։ Լավ, կորոշենք ուղի եթերից հետո, բայց կիսվել ենք Մովսեսի եւ Հովոյի հետ։ Մովսեսը, այո, համաձայն։ Գնաց։ Հովա Մովսես։ Ո՞վ է կիսում։ Ո՞վ է կիսում, եկեք։ Մովսես։ Ձերը թեթև է Մովսես ջան։ Դե ինչ, այս պահին կարծում եմ կարելի է մեկ անգամ եւս վայելել Մովսես եւ Նարայի կատարումը, վայելեցինք Հովոյի եւ Սոնայի կատարումը։ Got to bed last night. On the way to Peppa, bed was on my knee. Man, I had a dreadful fight. I'm begging the USSR. You don't know lucky you are, boy. Back in the USSR. On my, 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 my. Oh, come on! I'm baby USSR. You don't know how lucky you are, boy. Back in USSR. Girls really knocked me out and leave the West behind. And both cool girls make me singing short. Armenia's always on my, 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 my. Oh, Julie from Miami Beach, B-O-S-C. Didn't go to bed last night. On the way to Peppa, bag was on my knee. Man, I had
Եվ մեզ քիչ ժամանակ է մնացել իմ վերջին հարցը հովը։ Ինչի դու պիտի հաղթես։ Ու շատ վատ հարց եք դուք։ Արագ պատասխան, իմ քիչ ավելի։ Դե պարտադիր չի, հա, որ։ Բայց պարտադիր է պատասխանը։ Իհարկե պարտադիր։ Բայց պարտադիր է որ հաղթես։ Պարտադիր չի։ Պարտադիր չի։ Մովսես, ինչի դու պիտի հաղթես։ Ինչու հենց ձեզ պետք է քվեարկեն այսպես վերաձևակերպենք։ Այսպես ձևակերպենք։ Այդ հարցին ծվում է պետք է քվեարկողներին տանք։ Չէ, ձեր կարծիքով։ Կարծես։ Երևի գնահատում են այն աշխատանքը, որը որ մենք ենք անում, դուրա գալիս աճելիա, այդ իսկ պատճառով որոշել են, որ քվեարկեն մեզ, իսկ ովքեր որ որոշել են քվեարկեն Հովոյին եւ Սոնային, ինձ ծվում է դուք գիտեք, հա, գնահատում են նրանց աշխատանքը։ Անայտը տվեց իր վերջին հարցը, ես էլ իմ վերջին հարցը տամ։ Հովո, ինչու հենց քեզ պետք է քվեարկեն։ Նորից նույն։ Նույնն ասա։ Ինձ թվում է։ Չէ, մի բան ասեմ, ուղղակի միշտ էս, երբ որ կուլմինացիային է ասում մրցույթը, արդեն մանավանդ եզրափակչում ոչ թե մրցում ենք մենք, այլ մրցում են մարդիկ, ովքեր մեզ համար քվեարկում են, այսինքն մեր հաղթանակը արդեն նրանց հաղթանակն է դառնում, որովհետև իրոք երբ որ նայում ենք Facebook-ում կամ երբ որ պատական հանդիպում են մարդիկ ու տեսնում ենք ինչպես են խոսում մեր հաղթանակի մասին, հասկանում ես, որ արդեն այդ հաղթանակը իրանք վերագրել են իրենց, այսինքն կոմենտներում գրում են նույն Մովսեսի, նույն իմ Սոնայով։ Եվ Մովսեսնարը եւ Սոնա Հովոզուիկի մասին խոսում են իրենց հաղթանակը վերագրելով նաեւ իրենց։ Այսինքն, չգիտեմ, այս մրցույթը մանավանդ եզրափակչում դառնում է նաեւ քվեարկող։ Լավ, իսկ քանի որ դու այսօր Հովոյի կողմից ես, ես այսօր Մովսեսի կողմից եմ։ Պայմանական։ Այսօր չէ, դու միշտ էլ Մովսեսի կողմից ես եղել։ Ոչ, մենք հիմա եթերում այսպես ենք որոշել, որ հավասարի։ Պայմանական, դու ասա, ինչու Հովոն պիտի հաղթի։ Դու էլ կասես ինչ։ Այո, իհարկե, ես պատասխանեմ։ Ես կարծում եմ, որ Հովոն բազմակողմանի եւ ամեն ժանրի մեջ իրեն առավելագույնս մատուցել է։ Ես այսպես եմ։ Ես կարծում եմ, որ Հովոն արդեն մի անգամ հաղթել է, թողեք մի քիչ էլ այս մարդը հաղթել, Մովսես ջան, ես կողմից։ Առավել եւս, որ արժանի են։ Իսկ կապ չունի, թե ով կհաղթի, բոլորն են հաղթած, մենք ձեզ մարդ ենք։ Կյանքը պայքար է, ընկերությունը ընկերություն, պայքարը պայքար։ Շնորհակալություն Հովանես ջան, շնորհակալություն որ մեզ հյուրեք։ Մնացեք մեզ հետ, միշտ մեր եթերները այսքան հետաքրքիր են լինում, լուրջ եմ ասում։ Ստեսյուն, կհանդիպենք վաղը։ Հաջողություն։